Հոկտեմբերի 17-ին ոստիկանության Սյունիքի մարզային վարչության և Կապանի բաժնի ծառայողները ապօրինի թմրաշրջանառության հերթական դեպքն են բացահայտել, հայտնաբերելով ընդհանուր 14 կիլոգրամից ավելի տարբեր տեսակի թմրամիջոցներ։ Իրացնելով ստացված օպերատիվ տվյալները, քրեական հետախույզները շիկահող բնակավայրում կանգնեցրել են Երևանի բնակիչ 46-ամյա մի տղամարդու մեքենան։ Կիայի սրահից հայտնաբերվել առանձնապես խոշոր չափերով 4964 գրամ ափիոն, 4982 գրամ հերոին և 4314 գրամ մեթամֆետամին թմրամիջոցի նմանվող զանգվածներ։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, 46-ամյա տղամարդը բերման է ենթարկվել ոստիկանություն, նա կալանավորված է, նշանակվել են փորձաքննություններ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։